Ոստիկանության Դիլիջանի բաժնում նախապատրաստվող նյութերի շրջանակում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով փաստական տվյալներ են ձեռք բերվել Դիլիջանի թիվ 2 հիմնական դպրոցում կատարված ապօրինությունների վերաբերյալ։ Մասնավորապես պարզվել է, որ դպրոցի պաշտոնատար անձին օգտագործելով պաշտոնյական դիրքը 2009-ից 2013 թվականների ընթացքում 3 անձի ձևակերպել են դպրոցի հնոցապան։ Նրանք աշխատանքի չեն ներկայացել, սակայն նրանց անվանպ աշխատավարձ է դուրս գրվել։ Բացի այդ, Դիլիջանի 2 բնակչուհու ձևակերպել են դպրոցի պահակ, ապա տրամադրել նախածննդյան ու հետծննդյան արձակուրդներ։ Այդ ընթացքում նրանց պարտականությունները կատարել է 1 ուրիշը։ Հիշյալ ապօրինությունների հետևանքով յուրացվել է ընդհանուր 2.287.000 դրամից ավելի գումար։ Պաշտոնյական դիրքն օգտագործելով խոշոր չափերի յուրացման կամ վատնման և պաշտոնյական կեղծիքի փաստերով ոստիկանության Դիլիջանի բաժնում քրեական գործ է հարուցվել, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։